Ողջույն երբ արդյունավետության TikTok բոլերի։ Եկեք միասին համոզվենք, թե որքանով է բենզինի արիվը վտանգավոր մեր երկիր կոնրակի առողջության համար։ 10 լիտր բենզինը կշռում է մոտավորապես 7.5 կիլոգրամ։ Բենզինն 87%-ով բաղկացած է ածխածնից եւ ընդհանրապես 13%-ով ջրածնից։ Հետևաբար 7.5 կիլոգրամ բենզինի 6.5 կիլոգրամ ածխածին է։ Ինչ է տեղի ունենում բենզինի արիման ժամանակ։ Ածխածնի ազատված ամեն մի ատոմին միանում են հարաբերականորեն ծանր 2 թթվածնի ատոմ։ Ստեղծվում է CO2 գազը կամ ածխաթու գազը, որը կշռում է 44 ատոմային միավոր, այնտեղում երբ ածխածնի ամեն մի ատոմ կշռում է 12 միավոր, իսկ թթվածնինը 16։ Կարելի է եզրակացնել, որ 1 միավոր ածխածնից առաջանում է 3.67 միավոր ածխաթու գազ։ Հետևաբար 6.5 կիլոգրամ ածխածնից առաջանում է 24 կիլոգրամ ածխաթթու գազ։ Այս տվյալները համադրելով կարող ենք եզրակացնել, որ 10 լիտր կամ 7.5 կիլոգրամ բենզին արելիս առաջանում է 24 կիլոգրամ ածխաթթու գազ։ Այս ամենը բենզինի արման դեպքում։ Մինչդեռ շտիկեն արևային ջրատաքացուցիչների անգամ ամենապարզ մոդելները հնարավորություն են տալիս կանխել 1.5-ից 2 տոննա ածխաթթու գազի արտազատումը 1 տարվա ընթացքում։